Ինչպես բնական միջոցներով ազատվել դեմքի պիգմենտացիայից լաքաներից։ Կանանց կողմից հաճախ կարելի է լսել մտահոգություն, որ նրանց դեմքի մաշկը ստացել է երանգավորում։ Իսկապես սա մեծ խնդիր է, սակայն պետք չէ հուսահատվել։ Մաշկի հարդ գույն ստանալու տարբեր միջոցներ կան։ Շատ վաղուց պիգմենտային լաքաներից ձերբազատվելու համար օգտագործում են կիտրոնահյութ։ 1 ճաշի գթալ կիտրոնահյութը խառնեք 10 ճաշի գթալ ջրով և բամբակե փափուկ տամպոններով պարբերաբար քսեք մաշկին։ Արդյունավետ է նաև լաքաների վարունգով, թթված կաթով, հին կեֆիրով կամ ջրածնի պերօքսիդով անցկացումը։ Եթե պիգմենտային լաքաները գտնվում են մարմնի վրա, ապա օգտակար է սելանդինով լոգանքը։ Ոչ ավանդական բժշկության ձևերի մեջ է մտնում պիգմենտային լաքաներից ազատվելը՝ փիլինգի միջոցով, որը հեռացնում է մաշկի վերին ծերացած շերտը, ինչը նպաստում է ավելի արագ վերականգնմանը։ Կամ փիլինգի տարբեր եղանակներ։ Այսպիսով ուլտրաձայնը թույլ է տալիս ոչ միայն հեռացնել մահացած շերտերը, այլ նաև ներարկել մաշկին հավելյալ սնուցող և վերականգնող նյութեր։ Լազերային եղանակը էպիդերմիսի մաքրման միջոցով թույլ է տալիս հեռացնել դեմքի պիգմենտային լաքաները նույնիսկ գերզգայուն մասերում։ Քիմիական տարբերակը ենթադրում է հատուկ միջոցների կիրառում, որոնք առաջացնում են մաշկի այրվածք և ստեղծում է էպիդերմիսի արհեստական թեփազատում։ Ինչպես տեսնում եք, գոյություն ունեն պիգմենտային լաքաների դեմ ժողովրդական և կոսմետիկ տարբեր միջոցներ։ Դրանց համալիր կիրառումը թույլ կտա ձերբազատվել անցանկալի լաքաներից։ Մաշկի գույնն ապահովող պիգմենտային արտադրության խանգարման հետևանքով կարող են պիգմենտային բծեր հայտնվել։ Դեմքի պիգմենտացիան հայտնի է նաև որպես մելանոս։ Այն բավական տարածված է կանանց շրջանում և կապված է էստրոգեն ու պրոգեստերոն հորմոնների ակտիվության մեծացման հետ։ Առաջարկող միջոցները կօգնեն բնական ճանապարհով ազատվել պիգմենտացիաներից։ Բանանի և յոգուրտի հիմքով միջոց բաղադրիչներ։ 1 հասած բանան, 5 ճաշի գթալ բնական յոգուրտ 90 գրամ։ Տրորեք բանանը խառնեք յոգուրտի հետ, դիմակը քսեք դեմքին, թողեք 30 րոպե։ Օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Կիտրոն մաղադանոս բաղադրիչներ։ 1/2 կիտրոնի հյութ, 3 ճաշի գթալ մաղադանոց 30 գրամ, 6 ճաշի գթալ ջուր 60 մլ։ Կամ 1 կիտրոնի հյութը բլենդերում հարեք բոլոր բաղադրիչների հետ, ստացված լոսյոնը քսեք դեմքի այն հատվածներին, որտեղ պիգմենտներ եք նկատում։ Թողեք 20 րոպե։ Այս լոսյոնը հարկավոր է օգտագործել միայն երեկոյան ժամերին, քանի որ կիտրոնը մաշկը զգայուն է դարձնում արևի լույսի նկատմամբ։ Օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Խաղող և վիտամին Է բաղադրիչներ։ 6 հասած խաղող, 1 պարկուճ վիտամին Է։ Կտրատեք խաղողը, հեռացրեք կուտը բլենդերում, խառնեք վիտամին Է-ի հետ։ Խառնեք այնքան, մինչև կրեմանման զանգված ստանաք։ Դեմքին քսեք շրջանաձև շարժումներով, թողեք 30 րոպե։ Լևացեք տաք ջրով։ Օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Սմբուկ և մեղր։ 1/2 սմբուկ, 3 ճաշի գթալ մեղր 75 գրամ։ Սմբուկի փափուկ հատվածը բլենդերում խառնեք մեղրի հետ, ստացեք խիտ զանգված։ Քսեք դեմքին, հատկապես այն հատվածներին, որտեղ պիգմենտներ են առաջացել։ 20 րոպե անց լվացեք։ Կրկնեք շաբաթը 2 կամ 3 անգամ։ Նշի ալյուր և կոկոսի յուղ բաղադրիչներ։ 2 ճաշի գթալ նշի ալյուր 20 գրամ, 3 ճաշի գթալ կոկոսի յուղ 45 գրամ։ Բաղադրիչները խառնեք այնքան, մինչև կրեմանման զանգված ստանաք։ Քսեք դեմքին, թողեք 30 րոպե։ Դեմքը լվացեք տաք ջրով։ Կրկնեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Մաշկի պիգմենտը մելանինը ոմանց մոտ կարող է շատ վառ արտահայտվել, իսկ ոմանց մոտ առհասարակ չդրսևորվել։ Տարիքային փոփոխությունները, հորմոնալ խանգարումները, արևիտակ երկար մնալը, աղեստամոքսային տրակտի հետ ակնհայտ խնդիրներն ու գենետիկ հակվածությունը կարող են դառնալ մարմնի վրա չափիչ պիգմենտային գունակների հայտնվելուն։
Պեպենները, խալերը, լայնմուկ գունակները հանդիսանում են անբարենպաստ գործոնների արդյունք։ Գոյություն ունեն տարբեր տեսակի կոսմետիկ միջոցներ, որոնք նախատեսված են գունակների դեմ պայքարելու համար։ Դրանց մի մասը իրոք օգնում են, իսկ մնացած մասը ոչ։ Սակայն մինչ թանկարժեք նման կոսմետիկ միջոցների ձեռքբերումը, խորհուրդ ենք տալիս ձեզ փորձել հետևյալ դիմակները, որը վաղ ժամանակներից օգտագործել են կանայք։ Ինչպես ազատվել պիգմենտային գունակներից։ Մաղադանոսով դիմակ։ Մաղադանոսի արմատները կամ տերևները տրորեք այնքան, որ ստացվի միատար զանգված։ Քսեք մաքուր դեմքի վրա ու թողեք կես ժամ։ Դիմակը մաքրելուց հետո անպայման թարմացրեք մաշկը քսուկով։ Մաղադանոսը սպիտակեցնում է մաշկն ու այն դարձնում է հարթ։ Մաղադանոսով ու սերուցքով դիմակ։ Այս միջոցը իդեալական տարբերակ է 4 մաշկի համար։ Մաղադանոսը տրորեք, խառնեք սերուցքի կամ թթվասերի հետ ու քսեք դեմքի մաշկին թողեք 30 րոպե, որից հետո մաքրեք։ Ինչպես գիտենք, 4 մաշկը շատ շուտ է թառամում, եւ այն հարկավոր է շատ զգուշորեն սպիտակեցնել։ Այս միջոցը նրբորեն ազատում է մաշկի վրա եւ չի չորացնում։ Կիտրոնի կեղևով եփուկ։ Մարմանդ կրակի վրա կես ժամ եփեք 1 հատ կիտրոնի կեղևն ու թողեք եփուկը սառչի։ Այդ տոնիկով օրեկան 3 անգամ տրորեք մաշկը։ Հատուկ ուշադրություն հատկացրեք խնդրահարույց հատվածներին։ Կիտրոնով ու օսլայով դիմակ։ Կես ճաշի գտալ օսլան բացեք կիտրոնի հյութի հետ, այդ հյուսը կսեք դեմքի մաշկին ու թողեք կես ժամ։ Եթե այրոց կզգաք, կարող եք այն մաքրել, քանի որ այս բաղադրատոմսը նախատեսված չէ շատ զգայուն մաշկի համար։ Մրգային հյութ։ Տրորեք դեմքը թուրինջի, կիվիի, նարնջի ու ելակի հյութով, քանի որ դա օգնում է թարմացնել ու սպիտակեցնել մաշկը։ Վիտամին C-ն նրան հաղորդում է տոնուս, իսկ մրգային թթուները մաշկը դարձնում են հարթ։ Խմորիչով դիմակ։ Քարորդ փաթեթ թարմ խմորիչ, 1 գդալ կիտրոնի հյութն ու կաթը խառնեք այնքան, մինչև որ ստացվի միատար զանգված, որից հետո խառնուրդը դրեք տաք տեղում 10 րոպե, ապա քսեք դիմակը ու թողեք 20 րոպե, որից հետո լվացեք տաք ջրով։ Այս դիմակը հիանալի համապատասխանում է յուղոտ մաշկին։ Բրնչիի սառեցրած հյութը։ Սառեցրեք բրնչիի հյութն ու օրեկան 3 անգամ սառույցի խորանարդիկներով տրորեք դեմքը։ Բրնչի ոչ միայն սպիտակեցնում է մաշկը, այլ նաև օգնում է պայքարել ցանի դեմ։ Վաղենակով դիմակ։ Տրորեք ծաղիկի տերևներն այնքան, մինչև ստացվի միատար զանգված, որից հետո դիմակը քսեք դեմքին ու թողեք կես ժամ։ Վաղենակը բուժում է մաշկի վրա առկա բոլոր վնասվածքներն ու այն դարձնում է միատոն։ Այն դիմակների բաղադրատոմսերը, որոնք ձեզ ներկայացրեցինք, բնական են, հետևաբար չեն կարող վնասել մաշկը։ Այդ պատճառով կարող եք հանգիստ օգտագործել այն ու չանհանգստանալ հետևանքների մասին։ Հակացուցված է միայն նրանց, ովքեր ունեն ալերգիա բաղադրիչներից որևէ մեկի նկատմամբ։ Որպեսզի պիգմենտացիայի կանխարգելիչ միջոց օգտագործեք արևից պաշտպանող քսուկներ և հետևեք ձեր հորմոնալ ֆոնին։ Մաշկի մուգ կետերի դեմ կարելի է պայքարել թանկարժեք կոսմետիկ պրոդուկտների օգնությամբ, սակայն դա միշտ չէ, որ արդարացված է։ Սկզբում կարելի է փորձել բնական միջոցներ։ Մեղր։ Մեղրը կարելի է խառնել կիտրոնի կամ ձիթապտղի հյութի հետ։ Այդ զանգվածը պետք է քսել դեմքին։ Այն կօգնի մաքրել մաշկի մահացած բջիջներն ու պիգմենտային հետքերը։ Կիտրոնի հյութ։ Կիտրոնի հյութը բնական սպիտակեցնող միջոց է, որը հարուստ է C վիտամինով։ Այն պարզապես հրաշալի միջոց է մաշկի բոլոր տեսակի մուգ հետքերից ազատվելու համար։ Ալոե վերա։ Ալոե վերան մուգ հետքերից ազատվելու ևս մեկ բնական միջոց է։ Պետք է թարմ ալոե վերան քսել մուգ շրջանակների վրա և թողնել որոշ ժամանակ այնուհետև լվանալ գոլ ջրով։ Ավոկադոյի խյուս։ Ավոկադոն պարունակում է օլեինային թթու և վիտամին C, որոնք արդյունավետ միջոցներ են մաշկի պիգմենտավորման դեմ պայքարում։ Քացախով և սոխով դիմակ։ 1 ճաշի գդալ թարմ սոխի հյութը պետք է խառնել նույնաչափ 6%-անոց քացախով և քսել պիգմենտային բծերի վրա։ Այն կարելի է միանգամից քսել դեմքին կամ խոնավեցնել մառլան և դնել դեմքին։ Դիմակը պետք է թողնել ընդամենը 10 րոպե, իսկ եթե մառլան չորացել է, ապա պետք չէ այն կրկին թարմացնել։
Իդեպ դիմակը օգտագործելուց առաջ դեմքն անպայման պետք է սառը ջրով լվանալ եւ մաքրել սրբիճով։ Այս դիմակը շատ դուր ազդեցություն ունի չնայած իր ագրեսիվ բաղադրիչների։ Մաշկը սպիտակեցնելուց եւ մաշկի տոնը կարգավորելուց բացի այն ունի ախտահանող ազդեցություն, այսինքն օգնում է ազատվել բորբոքումներից եւ բշտիկներից։ Վերջին ժամանակներում գեղեցիկ սեռի միջին տարիքի ներկայացուցիչները հաճախ են բախվում դեմքի վրա առաջացած մուգ լաքաների խնդրի հետ։ Դա կարող է լինել արևի շատ տակը մնալուց, տարբեր քսուկներ և կրեմներ օգտագործելուց, ինչպես նաև կապված լինել ներքին օրգանների հիվանդությունների հետ։ Փորձելով պարզել նման բծերի առաջացման պատճառները և փոքրինչ օգտակար կլինի մեր ընթերցողին հետևել մեզ։ Ցանկացած հիվանդության պատճառն իմանալու համար անդրաժեշտ է կատարել խորը բժշկական հետազոտություն։ Դեմքի վրա առաջացած մուգ լաքաները կարող են ունենալ տարբեր պատճառներ։ Որպես թերապևտ կարող եմ պարզապես ենթադրել, որ նման երևույթներ կարող են առաջանալ նաև լիարդի գործունեության խանգարումից։ Սակայն նման դեպքերում անդրաժեշտ է, որ հիվանդը դիմի մաշկավեներոլոգի, ով էլ կկատարի մանրազննին հետազոտություն և կպարզի պատճառը։ Սա մեզ ներկայացրել է թերապևտ, մաշկավեներոլոգ Կարեն Հովանիսյանը։ Դեմքի վրա առաջացած մուգ բծերը կոչվում են խլոազմաներ։ Խլոազման արտահայտվում է դեմքի մաշկի վրա դեղնաշականակագույն լաքաների ձևով, որոնք առաջանում են հիմնականում կանանց մոտ հղիության ընթացքում դաշտանային ցիկլի խանգարումների ժամանակ, օրինակ կապված ձվարանների ֆունկցիայի խանգարման հետ։ Հակաբեղնավորիչ պատրաստուկների ընդունման դեպքում սեռական օրգանների բորբոքային հիվանդությունների ժամանակ խլոազմաների տիպի արտահայտումներ կարող են իհայտ գալ նաև մակ երիկամների, հիպոֆիզի, վահանաձև գեղձի պաթոլոգիաների ժամանակ, լիարդի հիվանդությունների դեպքում, արևիտակ երկար գտնվելուց, տարատեսակներ, քսուկներ ու կրեմներ օգտագործելուց։ Պատճառի կամ նպաստող գործոնների վերացման դեպքում լաքաները կարող են անհետանալ, սակայն որոշ դեպքերում դրանք կրում են կայուն բնույթ և դժվարությամբ են ենթարկվում տարբեր մեթոդներով բուժման։ Դեմքի լաքաների վերացումը կատարվում է մի քանի ձևով։ Բժշկի խորհրդով և հսկողությամբ իրականացվում է հակագունային թերապիա հիմնականում երկու ուղություններով։ Նախ ասեմ ձեզ, որ նման իրավիճակում հայտնված հիվանդն առանց վարանելու պետք է դիմի մաշկավեներոլոգի։ Լաբորատոր հետազոտությունից հետո միայն հնարավոր է պարզել լաքաների առաջացման պատճառը։ Դրանից հետո միայն իրականացվում է բուժումը։ Իսկ մյուս ընթերցողներին խորհուրդ կտամ հետևողական լինել առողջության նկատմամբ զգուշությամբ օգտագործել այն զանազան քսուկները, որոնք մեր օրերում գովազդում են տարբեր ընկերությունների կողմից։ Միշտ հիշեք, որ դրանց պատճառով կարող եք ձեր նուրբ ու գեղեցիկ մաշկի վրա թողնել անդառնալի հետքեր։ Եղեք առողջ։